Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի մոնիտորինգի հանձնաժողովի համազեկուցողները Հայաստանի իշխանություններին կոչ են անում իրականացնել բարեփոխումների ծրագրերը, մտահոգություն հայտնելով, որ հակառակ դեպքում իրավիճակը կարող է հանգեցնել սոցիալական խռովությունների։ Ըստ ԵԽԽՎ պաշտոնական կայքում տեղադրված հայտարարության, ողջունելով ոստիկանության, արդարադատության եւ ընտրական համակարգերում բարեփոխումների Հայաստանի իշխանությունների բազմաթիվ նախաձեռնությունները, վեհաժողովի մոնիտորինգի հանձնաժողովի Հայաստանի հարցով համազեկուցողներ Ջոն Պրեսկոտն ու Աքսել Ֆիշերը հայտարարում են, որ այժմ այդ նախաձեռնությունները գործողությունների վերածելու ժամանակն է։ Համազեկուցողներն ընդգծում են, որ միայն օրենսդրական փոփոխությունները բավարար չեն եւ դրանք պետք է ուղեկցվեն գործող պրակտիկան եւ մտածելակերպը փոխելուն ուղղված քաղաքականությամբ։ Համազեկուցողների հայտարարության մեջ նշված է, որ 2008-ի մարտի 1-յան իրադարձություններում իրենց դերակատարությունն ունենալու համար որոշ մարդկանց դեռ անազատության մեջ պահելը եւ 10 անձանց մահվան հանգամանքների ոչ բավարար հետաքննությունը շարունակում են թունավորել Հայաստանում քաղաքական միջավայրը եւ հնարավոր է նաեւ բացասական ազդեցություն ունենան հաջորդ տարի կայանալիք ընտրությունների վրա։